Այնթափը հայտնի է ոչ միայն իր հերոսական անցյալով, այլև մշակութային մեծ ժառանգությամբ, մասնավորապես ասեղնագործական արվեստի բացառիկ նմուշներով։ Հալեպի Մարտիրոս Սարյանի անվան ակադեմիայի ուսուցիչ Հրազդան Թոքմաջյանը մեկ առ մեկ արձանագրել է այնթափի ասեղնագործության նմուշները, դրանց առանձնահատկություններն ու հեղինակների մասին տեղեկությունները երկու հատորից բաղկացած գրքում, որի շնորհանդեսը լավագույն առիթն էր նշելու այնթափի հերոսամարտի 95-ամյակը։ Գիրքը մեր վերջի 5 տարվա աշխատանքի արդյունքն է, երբ որ մենք սկսեցինք աշխատել Հալեբում, դեռ Սիրիան խաղաղ երկիր էր, պատերազմ չկար, բարեբախտաբար կարողացանք ավարտել գրքի վրա աշխատանքները։ Հրազդան Թոքմաջյանը նյութերը սկսել է հավաքել 3 տարի առաջ Սիրիայում։ Պատմում է, որ գրքի ավարտական աշխատանքները տարվել են պատերազմի պայմաններում։ Տպագրվել է Երևանում Փյունիկ հիմնադրամի միջոցներով։ Գրքի շնորհանդեսին ներկա էր Հայաստանի Հանրապետության առաջին տիկին Ռիտա Սարգսյանը։ Տերանուշավան եպիսկոպոս Ժամկոչյանն իր ելույթում նշեց, որ այս գիրքը ցեղասպանության զոհերի հիշատակը հավերժացնող շատ մեծ ձեռքբերում է։ Կարծում եմ, որ այս հրադարագությունները նպաստելու են մեր ժողովրդի մոտ ասեղնագործության նկատմամբ իրենց հետաքրքրությունները վերարտնացնելու, որովհետև սրանք բնիկ հայկական սովորություններ են, ասեղնագործության տարբեր տեսակները, որոնք հանիրավի մոռացվել են վերջին տասնամյակների ընթացքում։ Սփռոցներ, բարձի երեսներ, գիշերանոցներ, նախկինում օժիտի անբաժան մաս կազմող այս իրերն այսօր այնթափի ասեղնագործության միակ խոսում վկաներն են։ Ասեղնագործ նմուշներին զուգահեռ ցուցադրվում են նաև այնթափցիների լուսանկարները։ Դա այնպիսի հարստություն է, վստահաբար ասեմ, եթե Թոքմաջյանը չնախատեսեր այս գործը, հավանաբար ինչպես տարազային մշակույթը մեր համայրա անհետացավ, նույն տիպի ձեռագործները աշխարհի շատ երկրներում մեր ձեռագործներին, մեր կարատեսակներին տեր են կանգնել, ես հույս ունեմ, որ հիմա ամեն ինչ կվերադարձվի մեզ, երբ սկսեն մերոնք նորից աշխատել։ Վարդի Շահ Կարապետյանն արդեն 25 տարի է ասեղնագործում է։ Սովորել է տարբեր օտարհանդեսներից, հետո սկսել է ուսումնասիրել հայկական կարատեսակները։ Հիմա աշխատում է բացառապես այնթափին բնորոշ կարատեսակով։ Նրա աշխատանքներից մի քանիսը ևս ներկայացված են նոր լույս տեսած գրքում։ Ես գիտեմ շատ երիտասարդ աղջիկների, կանանց, որոնք ձեռագործով զբաղվում են, սիրով են զբաղվում, կարծում եմ նրանց կոգեշնչի, որտեղ այս գործերը այնպիսի գործեր են, որ անհնարին է, որ չոգեշնչվեն մարդիկ։ Թուրքիան այսօր այնթափի ձեռագործը համարում է իրենը, մինչդեռ տեղի հայերը թուրքական իշխանության հաստատումից շատ ավելի վաղ էին տիրապետում այս շնորհքին, ասում է գրքի հեղինակը։ Տեր կանգնելու համար մեր մշակութային արժեքներին նմանատիպ միջոցառումներ ու ձեռնարկներ են անհրաժեշտ։ Հեղինակը հավատացած է, որ այնթափի ասեղնագործությունը գրքին կհաջորդեն նորերը։ Մարինե Քոչարյան, Գևոր Կավակյան, Մշակութային ազդագիր։